Հիշելով անցյալը եւ ապրելով անցյալով, մենք շատ ժամանակ չենք ապրում մեր ներկան եւ կորցնում ենք մեր ապագան։ Սիրելիներս, անցյալի պատճառով մենք կորցնում ենք ներկա օրհնությունները, ներկա ամեն օրվա ուրախությունը, այն օրհնությունները, որ ամեն օր Տիրոջից գալիս է մեր կյանքերի մեջ։ Եվ շատ ժամանակ դա պատճառ է դառնում, որ նաև կարող ենք մենք կորցնել մեր ապագան, կարող ենք կորցնել մեր հույսը, կարող ենք կորցնել ապագայի հանդեպ մեր ուրախությունը։ Աստվածաշունչը ասում է, որ հները անցան եւ ամեն բան նոր եղավ։ Եվ նաև գրված է, որ Աստված անցածը չի փնտրում, Աստված ներկան է փնտրում։ Սիրելիներս, անցածը երբեք չեք կարող ետ բերել եւ մի ապրեք անցյալով, կորցնելով ձեր նաև ներկան եւ նաև ապագան։ Ուրեմն անցյալի պատճառով մի կորցրու քո ներկա ուրախությունը եւ օրհնությունը, նաև քո ապագան, որովհետեւ շատ ժամանակ, այո, անցյալը ապրելով մենք չենք ապրում մեր ներկան եւ կորցնում ենք ապագայի հանդեպ մեր հույսը։ Կոչ եմ անում ձեզ, սիրելիներս, որ թողեք անցյալը, ինչ որ եղել է լավ կամ վատ, ինչ հաջողություններ կամ անհաջողություններ, որ անցյալում ունեցել եք, դրանք անցել եւ գնացել են։ Աստված նոր էջ է բացում քո կյանքի մեջ։ Ամեն բան սկսիր հենց այսօր, հենց այսօրվանից, նոր ուրախությունով եւ նոր օրհնությունով։ Վայելիր ամեն մի օրդ եւ ապագադ մի կորցրու անցյալի պատճառով։ Մի կորցրու ներկադ, մի կորցրու ապագադ անցյալի պատճառով։ Աստված թող օրհնի քեզ, Աստված զորացնի քեզ, լցվիր ամեն օր Տիրոջ հույսով եւ Տիրոջ ուրախությունով։ Այսօր Աստված նոր օր է բացել քո առաջ, նոր օրհնություններ է բերել քո կյանքի մեջ։ Վայելիր այսօրը եւ մի կորցրու նաև քո ապագան։ Ամեն բան անցավ եւ Աստված նոր բան է փնտրում քո կյանքի համար։ Տերը օրհնի քեզ, եղիր օրհնված Հիսուսի անունով։ Ամեն։